Բարև ձեզ։ Հ հրա հարակի տաղավարով այսօր կզրուցենք առաջնապահության նախարար Անայտ Ավանեսյանի հետ։ Բարև ձեզ տիկին նախարար։ Շնորհակալ եմ, որ չմերժեցիք ինձ հրավերը։ Տիկին նախարար, այսօր ванніց ուժի մեջ է մտել նոր ճամանապակում, ըստ որի բաց տարածքներում դիմակ կրելը եւս պարտադիր է։ Կարծում եք նորից հետ գնալն ու կូវիդի նախնական ոստիկանության համանախապակումներին անցնելը կշտկի իրավիճակը։ Ա կարծում եմ մենք հետ գնալու այստեղ խնդիր չենք դրել, այլ առաջնորդում ենք այս պահին իր գործելի եւ նպատակահարմար սահմանափակումների կիրառումը։ Մենք հասկանում ենք, որ հակահամաճարակային այս պահին կիրառվող բոլոր միջոցառումները ուղղված են զսպելու ցավոք սրտի ահագնացող ալիքը։ Տեսնում ենք օրական դրական թվերի դինամիկան, տեսնում ենք հիվանդացության ցանրության աճը տեսնում ենքերի տասարդացում տեսնում ենք հղի կանանց շրջանում հիվանդության բավական ագրեսիվ ընթացք եւ մենք պետք է անենք ամեն ինչ որպիսի հնարավորինս զսպենք այս ալիքի տարածումը ու շատ աշխատացն են ստամանոփակումների գերառումը ես կարծում եմ որ ոչ կարծում եմ որ մեր կոգնից ձեռնարկում են բոլոր միջոցները եւ քաղաքականությունը մշակվում է ըստ Նորից եմ կրկնում այս իրավիճակում թե՛ միջազգային փորձը, թե՛ մեր երկրում արդեն իսկ կուտակված փորձը, եւ դրա հիման վրա մեր կողմից առաջարկներ են արվում, որոնք եւ քննարկման արդյունքում ի վերջո կառավարության կողմից հավանության են արժանանում։ Տեսեք, երբ որ Հայաստանը անցալ տարի է, եսպես անցում կատարեց ոչ լոկդաունային քաղաքականության, այլ ավելի թիրախավորված համանախագահումներ կիրառելուն, բոլորի եսպես մտա հոգությունների տեղիք առաջացավ բայց տեսնում ենք ժամանակի ընթացքում որ այդ քաղաքականությունը երկարաժամկետ առումով բավական խելամիտ եւ բալանսավորված էր այս պահինել մեր քաղաքականությունը օր առաջ ավելացնել պատվաստումային ծածկույթը, ցավալը եւ իհարկե դիմակներն էլ որպես կարճաժամկետ արագ գործող միջոց շատ կարեւոր կարող են դեր խաղալ։ Առանց տնտեսական ճամանակապակումների գնալու մենք հնարավորություն ունենք զսպելու վարակի բա, աղիքը։ Դասակ այս ճամանակապակումներից հետո նորից քաղաքացիների հիշեցին Նիկոլ Փաշինյանի այն միտքը, որ քաղաքացին տողանկի մատերիալ չէ կարծում եմ շատ լավ պատկերացնում եք թե հիմա ինչ արշավ է նորից սկսվելու կառավարության եւ այդ թվում հատկապես ձերդեմ երբ որ փողոցում նորից սկսեն համատարած քաղաքացիների туգանել ու նաեւ ուզում եմ հիշեցնել որ անցյալ տարի երբ որ այդ դիմակների պահանջը դրվեց դրսում եւ երբեմն նաեւ անհիմն ձեվով շատերը туգանվեցին բողոքարկեցին եւ դատարաններում շահեցին դատերը Ի, հիմա դուք էս практиկայից ինչ հետեւություններ է։ Ես շատ ուրախ եմ <լժող> որ նշում եք, այսինքն մենք ունենք նաև էսպես արտար արդա, դատակնության <լժող> ընթացք նաև այս իրավախախտման հետ կապված եւ եթե ինչ-որ մեկին անարթար կերպով tugank-ը կիրառվել նրա նկատմամբ կան բոլոր շանսերը դա բողոքարկելու, բայց մենք պետք է հասկանանք որ գիտեք, ես իմ խոսքում ամեն անգամ նշում եմ որ մեր նպատակը tugank-ները չեն, մեր նպատակը խելամիտ ը պատասխանատու մոտեցումն է։ Տեսեք, մենք ունենք մեծ խնդիր։ Այդ մեծ խնդիրը լուծելու համար, եթե ամեն մեկը փոքր ներդրում իրականացնի, հնարավորություն ունենք այդ խնդիրը լուծելու առանց տտեսական լուրջ որևէ վնասների։ Ինչ եմ ուզում ասել։ Եթե ամեն մարդը առանց սփասելու՝ তুগানվելու, առանց անգամ դիտարկելու তুգանքի հնարավորությունը, ինչի ենք մենք դնում դիմակները։ Նորից վերադառնանք այս շատ կարևոր հարցին։ Եթե իմ դիմակ դնելը կփրկի որևէ մեկին, որևէ մեկի կյանքը, արդյոք արդյոք մենք այդքան հանրային պատասխանատվության դիռքորոշում չունենք, որ նման, այսպես շատ ծարզ մտածմամբ մարդկանց կյանքը փրկելու ու չօգտանալ։ Ոչ էլ պատասխան ոչ չունենք։ Ես կարծում եմ ունենք։ Իհարկե մենք տեղ ունենք ավելան զարգացնելու այս մեր գիծը, բայց ես նաև հավատում եմ եւ միշտ ապավինում եմ մեր ժողրդի խելամտության, ողջախոհության եւ հոգատարության վրա։ Տիկին Նախարար, ես եկ փորձ ցույցա տալis եւս երևի մեր ազգային առանձնատկություններից է, է դա գալիս, որ միչև մտրակի քաղաքականություն չի վարվում, մարդիկ չեն սկսում օրենքին կամ կարգին հետևել ը նույն պատվաստումների մասով ես իմաղ իհարկե կխնդրեմ դուք հանչացնեք թվերը թե այս պայինիչ ցուցանիշ ունենք բայց տեսնում եմ որ հերթեր են գoyanում արդեն պատվաստումների համար որովհետև դուք խստացրիք կանոնները եւ մարդիկ ճարահատյալ ճուզենալով հանդերձ որովհետեւ համարում են որ չիփավորում են իրաց գլխին կոտոշներն աճում հետո անտենայ աբռնում ինչ-որտես բանային ասում պատվաստումների հետ կապված այդ ամենով հանդերց մարդիկ գնում են եւ պատվաստվում են այսինքն եթե չլիներ կանոնա իրանց գրպանին հարվածելու այդ համանափակումը խստացումը չէին գնա նույնքը դիմակները դուք հույս եք դրել որ քաղաքացիներ պետք է բարձր գիտակցություն ցույց տան ես կարծում եմ որ գործիքները պետք է բազմաթիվ լինեն Արցունքի հասնելու, վարկագծի մեջ փոփոխություն մերելու համար միայն մտրակի կանոնին կամ միայն, այսպես, բարձր դիտակցությանը ապավինելը չի կարող արցունք մեզ ապահովել։ Ոստի մենք պետք է կիրառենք մի շարք գործիքներ։ Դա վերաբերվում է թե անհարային իրազեկմանը, դա վերաբերվում է թե անհատական, այսպես, կոլեկտիվների հետ հանդիպմանը, թե անձնական փորձով quisvelը, թե հեղինակություն ունեցող մասնագետների խոսքը մեջ ողորթին հասցնելը, բայց իհարկե նաեւ որոշակի կանոնների չպահպանման համար պատասխանատվության կրելու ռեժիմը։ Ես մի անգամամից այս էդ համաձայննա, որ այո, եթե մենք ունենք լուրջ վտանգ մեր քաղաքացիների կյանքին եւ առողջությանը, ապա պետք է մարդը պատասխանատվություն կրի, քանի որ իր արարքի կամ իր որոշակի կանոնների չհետևելու պատճառով մարդիկ մահանում են։ Հիմա <coughs> միշտ թվերն ասելը ձեր դուրուչիկա իարքե ինչ որ ասում են, բայց զուտ պատասխանատվության առումով կարծում եք պատրաստմից հետո այս իշխանության ձեր թիմի ծանդված քաղաքացին կունենա բարձր պատասխանատվություն եւ գիտակցություն, որը քսի նաեւ համարի, որ ինքը կյանքը կյանք պետք է փրկի ինքնական։ Ա, Ես նույնիսկ եմ կրկնում, ես միշտ ապավինում եմ մեջ ղորթի ողջախոհությանը եւ պատմությունը ցույց է տալի, որ դա այդպես էլ կա։ Իհարկե մենք, գիտեք, հետ պատերազմական ընդհացքում բոլորիս առաջնահերթությունները լրիվ փոխվել են։ Եվ մենք բոլորս ըմբռնում ոենք ոտենում, որ նման նման արհավիրքից հետո շատ դժվար է վերադառնալ եւ առաջնահերթությունը դնել պատվաստումը, կանխարգելումը, բայց մենք տեսնում ենք, որ այո, ժամանակի ընթացքում մեր ժողովրդը դիտակցելով հասկանալով նաեւ կանոնների որոշակի նոր կանոնների մեջբերումով մենք այսօր ունենք հերթեր պատվաստումների համար։ Շատ լավ, այդ հերթերը առանձին խնդիր է, իդեպ որ կարծես նորից վարակի տարածման ռիսկը նմեծացնում, իհարկե դնում են պատվաստվելու, բայց այդ իրար գլխի այսպես խցկված վիճակում նախ սրա մասով խնդրում եմ առանձնանալ թե սա ոնց է գերազսում բժշկական հաստատություններում եւ այս պահին մենք պատվաստան ինչպես ծուսանիշ ունենք այդ հաստատություններից հետո Շատ լավ գիտեք մենք պետք է մի բան падկերացնենք որ մեր առաջնային օղակա պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները ընդհանրապես սովորաբար իրականացրել են ազգային իմունիզացիայի ծրագրով շաբաթական 1-2 օր 3-ի 4-ի ժամվա աշխատանք երեխաներին պատվաստելու իմաստով։ Այս օր մեր բուժաշխատողները կարողանում են օրական 20 հազարից ավել պատվաստում իրականացնել։ Ես պիտի գնահատանքի եւ շնորհակալություն խոսք հղեմ մեր առաջնային օղակի բուժաշխատողերին, ովքեր մի կողմից այս պահինել զբաղված են տան բուժում ստացող իվանների հսկողությամբ եւ մյուս կողմից էլ նման մեծացավալ պատվաստումային ղործընթաց են իրականացնում։ Այո, կան հերթեր։ Եթե հերթերում ապավե մի փոքր իրարից հերาวորությունը դիմակ դնելու ուրեմն կարեահորագույն միջոցառումը, ապա դրանք այսպես վարակի տարածման ավել աղբյուր չեն հանդիսանում, քան թե որևէ տեղ, որևէ պարագայում մարդկանց խմբերի ձևավորումը։ Իսկ եթե ներերեցուն թվերին անդրադառնամ, ուրեմն ամսի 31-ի դրությամբ հոկտեմբերի մենք արդեն իրականացրել ենք 798545 հարավարտոմ Առաջին դեղաչափը ստացել են 545174 խաղացի, երկրորդը 250000 371 խաղացի։ Դա քանի տոկոս է կազմում։ Դա է տեսնում եք, առաջին դեղաչափը մենք արդեն գալի ուրեմն 18-ից բարձր բնակչության թվով նայում ենք 20%-ը արդեն հապում ենք։ Ահա մենք այս վիճակագրության ողնակ տարածաշրջանում որտեղում ենք արդեն հայտնվել մենք կարելի ասել այսպես տեղերի առումով դեռ անցնելու մեր թե հարևան երկրներին թե տարածաշրջանում մյուս երկրներին դեռ տեղ ունենք այո մենք overline լավել ենք մեր ծուսանիշները բայց մյուս երկրներն էլ են իրենց ծուսանիշները շարունակաբարoverline լավում եւ դեռ այսպես նախանձելի տեղում չ այդպես մամուլով բարբարաբար հանդիպում եմ տեղեկությունների, որ հիմնականում եվրոպական այս կամ այն երկրում, որտեղ պատվաստման շատ բարձր ցուցանիշ կա 60% եւ ավելի, թվերը նորից չեն նվազում։ Այստեղ տրամաբանը պետք է հակառակը լիներ ը պետք է նշել թե ինչի թվերը չեն նվազում շատ կարևոր է այո անդրադառնալ որ այն երկրներում է որտեղ պատվաստումների ուրեմն մակարդակը 70%-ից ավել է հիվանդացության աճ գրանցվում է բայց մենք տեսնում ենք հստակ հոսպիտալացման մահվան դեպքերի նվազում եւ չենք տեսնում այդ կապը դրական դեպքերի աճի եւ հոսպիտալացման դեպքերի աճի։ Եվ ընդհանրապես, ասա, մեր նպատակն էր։ Մենք հաշվում ենք, որ այս էտապում ինելվս անհնար է վարակը վերացնել։ Մեր նպատակն է պատվաստումների միջոցով ստեղծել բավարար իմունիտետ, որ մենք անգամ հիվանդանալու պարագայով այն հեշտությամբ հաղթահարենք եւ կանխենք մահվան դեպքերը։ Իսկ այս պատվաստման ալեկո մեկնակից հետո ձեզ մոդինամիկան ինչպեսին ինչ է ցույց տալիս հիվանդացությունների աճը, ադ ցանր դեպքերի եւ մահվան։ Մենք տեսնում ենք, որ այդ արմովը դեռևս մեծ ցավոքսություն չնվազում։ Մեր մասնագետները բազ միտից ներկայացրել են, եւ որ դելտա շտամը ցավոք սրտի առանձնանում է թե տարածման ավելի ակտիվ ընթացքով, թե հիվանդացության ցանրության, յերիտասարդացման մենք դա կերենք ունեցել երբ որ 20-ից 30 տարեկան քաղաքացիներ ովքե որևէ քրոնիկ հիվանդություններ ունեցել կտրուկ աճում է նրանց մոտ եղել հիվանդության ընթացքի եւ ցավոք հնարավոր չի եղել նայվ նրանց կյանքը փրկելու Մենք ունենք այսօր 100-ից ավել հղի կանայք, ովքեր որ թոքաբորբով բոլորը չէ իհարկե, բայց 50-ից ավելը թոքաբորբով գujում են ստանում այր բժշկական կենտրոններում։ Ինչը չենք գրանցել նախորդ ալիքների ժամանակ։ Սա իհարկե շատ մտահոգիչ է ոչ միայն Հայաստանում, այլ ընդհանրապես բոլոր երկրներում այս ինն շատ ուրեմն խնդիրները Դելտա Շտամի հետ կապված շատ ավելի սրվել են։ Բայց նաև տեսնում ենք, որ Այնու ամենայնիվ, այն, ամեն այն անձին, ովքեր պատվաստված են, բայց հիվանդացել են, հիվանդությունը տանում են շատ ավելի մեղմ ընթացքով։ Եվ անկան ունենալով քրոնիկ հիվանդություններ, մենք կարողանում ենք այդ վիճակից նրանց հանել։ Սա է իմ նպատակը։ Իդեպ վիճակագրություն ես ելի մամուլում հանդիպեցի, որ չեք ասում թվերը։ Ես կխնդրեմ հիմա դուք ասեք ունեք վիճակագրություն թե մահացածներից կամ կូវիդով վարակվածներից քանիցն են պատվաստված եղել կամ այս բանին պատվաստված են ես բազմիցս հրաապարակել եմ թե մեր մի քանի անգամ կառավարության նիստերին թե այդ պահի դրությամբ ուրեմն մեր հոսպիտալացված քաղաքացիներից քանիցն են պատվաստված եղել եւ ամեն հինգ շաբթի ես այդ տեղեկատվությունը ներկայացնում եմ որևէ էսպես էստպանչիքա նա հիմա նա վերջին տվյալներով ես չգիտեմ ինչու են դժգոհ որ չկա ես մի քանի նաման հրաապարակում տեսա այդուանդերս տոկոսային арմավգոնը մոտավոր վերջին տվյալներով մենք որքան պատվաստված մարդիկ կան որոնք որ մահացել են կូវիդից եւ դուք այդտեղ պատճառը Արժել է, թե ինչը, ինչպես է եղել։ Շատ ճիշտ է քննշում, որ գիտեք, ցանկացած COVID-ի մահվան դեպքը, որ ովոր որ պատվաստված է եղել, եւ ես ինձ դեպքի մասին նշել եմ եւ այստեղ դրանից հետո էլ սկսեցին ինչ որ շահարկումներ, խեղաթյուրումներ, որ իբր թե պատվաստումից է, է մահացել, այնինչ ես հստակ կերպով նշել եի, որ 80-ից հիմա չեմ հիշում տարիքը, բայց 80-ից մի քակացի ունենք, որ այնուամենայնիվ պատվաստումը ստանալուց հետո COVID-ով արակվելուց հիվանդությունը ցաներ ընդացքով էր գնացել եւ մարտում ահացել էր բայց ֆիտի մենք նաեւ պատճառը հետևանկային կապը հասկանանք նաեւ իր այլ հիվանդությունների եւ դրա համար մենք շատ այսպես գուշորեն հետազոտում ենք մեր բժիշկների այսպես խումբը ամեն դեպքում հետազոտում են եւ միշտ մենք թափանցիկ կերպով ներկայացնում ենք մեր տվյալները Տիկին Ավանեսյան ես կարծում եմ որ իրազեկման խնդիր կա որտեւին շատ են այդ Խաչაძեվ տարատեսակ քարծեր տալիս թե որ պատվաստանյութը ո՞մ է կարելի, ո՞մ չի կարելի, որ խմբերին է կարելի, որ տարեկան խմբերին։ Այսինչ պատվաստանյութը թեթև են տանում հիմնական ու չինականի մասին ասում, AstraZeneca-ի մասին ասում են, ինչ որ բարձ ընթացքում կարող է ունենալ մարդ կարօնակ Գիտեմ, ես լսեցի ձեզք հիմա չեմ ուզում հակագոված կամ բան անել, քավլիցի, բայց կապում են դրա հետ, ասում են սրտի կաթվածից մահացել է, դրանից մեկ շաբաթ կամ երկու շաբաթ առաջ պատվածվածա եղել, ենթադրում են, որ գուցե տրոմբե առաջացել նման Գիտեք, եկեք յենթադրություններ չանենք, եկեք նայենք չոր փաստերին։ Մենք որևէ մահացության դեպք չունենք։ Ես ես հստակ երբո։ Այո, չկա նման դեպք։ Ես խնդրում եմ։ Պետք է հասկանանք, որ երբ որ մարդը պատվաստվում է, դա չի նշանակում, որ դրանից հետո նա որևէ այլ պատճառով չի մահանալու։ Ոստին նորից կրկնում եմ, չկա որևէ Կոգնակի ազդեցության դեպք, որը մեր հանձնաժողովների կողմից չի քննվում եւ չկա որևէ մահվան դեպք պատվաստանյութի ստանալու արդյունքում։ Սա հստակ է։ Այստեղ ենթադրությունների որևէ տեղիք չկա։ Ինչ վերաբերում է տեղեկատվությանը, գիտեք, մենք բարում ենք վիճակագրություն, թե օրինակ ոքանի մասնակետների մասնակցությամբ ասուլիս ինտերվյու եւալեն եւալեն անցկացրել ենք։ Մինչեւ մինչեւ միջին է ես ասած Եսպես վերջին 3 ամիսների ընթացքում 300-ից ավել 3 ամիսների ընթացքում ուրեմն անցկացվել է մասնագետների կողմից խորոշտ հատիվ տեղեկատվական արշավներ։ Այլ հարց է, թե մեր ստեղծած տեղեկատվական այդ մեծաթիվ նյութերը արդյոք տարածման նույն տեմպն են գտնում, ինչ որ ապատեղեկատվությունը կամ ինչ որ եսպես մասնագետների կողմից շատ ի՞նչ ասեմ, սուտ, բայց գեղեցիկ վերնագրերով նյութերը։ Սա շատ կարևոր հարց է։ Ես կարծում եմ, որ մեր լրագրողական դաշտը, մեր պատասխանատու նաև ուրեմն հասարակական գործիչները, հանրային գործիչները շատ մեծ դեր ունեն։ Մենք բովանդակությունը անսահման կերպով ստեղծում ենք, տարածում ենք, բայց էստեղ է հանրային պատասխանատվության մեծ բաժինը։ Ահա։ Ա դեպ բժշկական հաստատություններում լինում են դեպքեր, որ որ բրիշտները կամ պոտենցիալ պատվաստվող պատվաստող քույրերը իրենց հակառակ այսպես ագիտացիան անում եւ խորհուրդներ չփաստվեց։ Այսպես ասած սաբոտաժ կա։ Պոլիկլինկաներում հիվանդանոցանում թե բոլ։ Ես դա նկատում եի առաջին ամիսներին պատվաստումների, երբոր մարտ ամսից դեռ այսպես մենք նոր-նոր ընթացքեր ստանում, կային, այո, նաեւ բշկական հաստատությունների, նաեւ առաջնային օղակի բուժաշխատողների մարզային կենտրոնների մոտ բազմաթիվ հարցեր կային։ Գիտեք, մենք անցկացրել ենք բոլոր մարզերում վորոշ մարզերում 2-3 անգամ, որոշ տեղերում 1 անգամ հանդիպումներ կոնկրետ բուժ անձնակազմի հետ։ Մանրակրկիտ պատասխանել ենք նրանց հարցերին։ Հուզող

մեր բաշ աշխատողները սեփական օրինակով ցույց են տալիս, որ դրանք անվտանգ են եւ արժանավետ են։ Իհարկե կան առանձին նորից եմ կրկնում, չեմ ուզում մասնագետ ասել, բայց անձինք, որոնք որ շարունակական հակակարոզ են տանում։ Նպատակը Պատվաստանյութերի մասին եթեի ասեմ, մենք այս պայդրությամբ որ պատվաստանյութից ունենք Հայաստանում ինչ քանակությամբ, որտեղ որոշ հաստատություններում օրինակ չինական պատվաստանյութը սպառվել էր, դրա պահանջարկը միտեսակ մեծացել է։ Եվ դուք ասել եք, որ մենք բոլոր տեսակից ունենք, Pfizer-ը ունենք, օրինակ, թե սպասում ենք։ Ուրեմն իմ խոսքը վերաբերում է բոլոր տեսակի, գիտեք, որ Pfizer-ը մոդեռնը դրանք mRNA-ի այդ տիպի ցորцоղ պատվաստանյութերն են եւ Այո, Հայաստանը այս պահին բոլոր մեխանիզմերով գործող պատվաստանյութերից ունի։ Իսկ քո փոխարինողը մոդեռնն է։ Այո, այ, նրանք նույն մեխանիզմով գործարկվող պատվաստանյութեր են։ Եվ մենք որևէ այսպես pakas չունենք պատվաստանյութերի, թե քինական, թե ռուսական, թե մոդեռնա, եւ թե AstraZeneca պատվաստանյութերով մենք ապահոված ենք առաջիկա ամիսների համար, եւ մեր քաղաքացիները այո լինում են դեպքեր, երբ որ օրինակ օլիկլինիկան ինչ որ հաշվարկ է տանում իր համար Պաղստանյութերի, բայց ժամանակից շուտ է վերջանում։ Դիմելյությունը այսպես անկանխատեսելի ձևով մեծ է լինում, բայց հատ араք համալերվում են նրանց պաշարները։ Իդեփ Տիկին ավանացյան հնարավոր է ինչ որ մի պահի պատվաստումնալ դառնա վճարովի եւ դրա չչպատվաստված բոլոր քաղաքացիները անկախ աշխատող են, աշխատող չեն, օրնակ դուգանվեն։ Բայց հիպոթետիկ առումով որևէ բան չի կարելի ծառայել, բայց, բայց պետք է նայենք մեր ընդհանրապես երկրի տառող քաղաքականությանը։ Հայաստանի Հանրապետությունը մշտապես գրանցել է իմունիզացիայի, մանական իմունիզացիայի շատ բարձր տոկոսներ։ Դրանով իսկ ապահովագրելով մեր բնակչությունը, օրինակ՝ կարմրուկից։ 2-3 տարի առաջ Ուկրաինայում, Վրաստանում, ԱՄՆ-ում մեծ բռնկում էր կարմրուկի, երեխաների շրջանում, մեծահասակների շրջանում, բայց Հայաստանում որևէ տեղական դեպք չգրանցվեց։ Եվ այս բոլոր ուրեմն Պատվաստանյութերը ապահովել են մեր ուրեմն բյուջեի շրջանակներուն, որտեղ սա կարևորագույն հարցը, հանրային առողջապահական հարց է։ Ինի հարցել, որ կարծում եմ, հանդիպումը, եթե քաղաքացին կոവിഡ്ով վարակված է, բայց ինքը տեղյակ չէ ու գնում է պատվաստման։ Որքանով տեղյակ է մարարակվածներին հակածածված է, չէ՞, պատվաստվելը։ Հիմա իրենք ինչպես parzan, եթե տեսթել չի անձնում ու գնում է պատվաստման, ախտանշաններ չկան մոտը։ Տեսեք, մենք երբ որ քաղաքացին մոտ է նում է պատվաստման, չափում են նրա ջերմությունը, զարկերակային ճնշումը եւ սատուրացիան։ Եթե այս ցուցանիշները նորմայի շրջանակներում են, ապա նա Հังից կարող է պատասխանել եւ որեւէ հակացություն պատասխան համար չկա։ Եթե հանկարծ բարձվի, որ նա այդ ժամանակ կូវիդով վարակված է եղել, դա որևէ կերպ չի կարող vcnասել նրան կամ ծանրաացնել նրա հիվանդության ընթացքը կամ ինչ որ կերպ vcnասել այդ անձի առողջությունը։ Պատասխնումը վնաս չի հասցնի ոչ ոք տարակայը։ Որևէ։ Չի կարող։ Ահա շատ լավ։ Թեստերի հետ կապված, ելի ես դες առիթ ունեցել եմ այդ հարցերը ուղղելու, բայց ելի բարձրաձայնել են վերջերս գործենք այն այդ հատկապես ինքնավար կայաններում ինչու պետք է հայաստանի քաղաքացինը մտնի ինքնավարան եւ այստեղ թեստը անցնի որովհետեւ մենք այլ երկրներում եկնելիս ես, այստեղից ես են թեստի պատասխան տանում բացական տող իրենք էլ մոտ կորցելis բացական պատասխանով գամ որտեսին նաև չստացվի նախ α չստացվի որ էստեղ բիզնես նպատակներեք հետապնդում էt առումով եւ երկրորդ իվերջորդ տرامավանությունը խեղվում է էստեղទី քի նախարար մտնում են տեստը հանձնում են դուրս են գալիս քաղաք մի քանի ժամ հետո կամ մեկ օր հետո նոր ստանում են պատասխանը բա որ դրա կան եղավ մենք պետք է տարբերակենք տեսեք հայաստանի հարավիցան քաղաքացուն մենք որևէ կերպ չենք կարող խոչընդել Հայաստանի հանրապետությունը մուտք կորցել է նրա, սա մեր սահմանադրական իրավունքն է նրա։ Երբ խոսում ենք օտար երկրի քաղաքացիների մասին, մենք պետք է ասենք, որ նման առաչակ արդեն իսկ ներկայացրել ենք, որ օտար երկրի քաղաքացիները Արդենիս ուրեմն բացասական պշրը թեստի պատասխանով իրավունք ունենալ նուդ գործել Հայաստան եւ այստեղ տեղում հանձնելու հնարավորությունը այլևս զգործարկելի չլինի, որովհետեւ այս իրավիճակում ինքան լայնածավալ հնարավորությունները բոլոր երկրներում ստեղծված է պշրը թեստը հանձնել եւ եթե պատվաստման ծոցանիչներն են նայեն հիմնականում Հայաստան եկող երկրները քաղաքացիներ այլ երկրներից, ապա նրանց ցուց պատվաստման ծոցանիչներն բավական բարձր է ուստի միայն հայաստանի հանրապետության քաղաքացիները պիտի պահպանեն այստեղ պշրը բացասական տեստ պշր թեստ հանձնելու որովհետև նորից են կրկնում ենք չենք կարող նրանց ասամանադրական իրավունքը երկիր վերադառնալու որևէ կերպ սահմանապաթակել։ նիհիանն է դուք հիմա եկեք ասեք դուք հույսը դնում եք իրենց պատասխանատվության վրա բայց քաղաքացիները կարող են also գրեթե 100%-ը, թեստ արդենից հետո դուրս եկալիս եւ ազատ շփվում եմ արդենց այդ հաստատ չեմ պահպանելու կանոնները, միջև թեստի պատասխանը գալը։ Ասեմ ավելի մարտիկ, ես մարտկաց եմ տեսնում, որոնք որ թեստի դրական պատասխանով, բայց ախտանշաններքի չունեն, դուրս են գալիս դրսում շփվում եմ արդենց այդ մենք նաև ենք վիճակագրություն ընդհանուր առմամբ թե մեր երկրի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ովքեր որ գալիս են քանի տոկոսն է որ ունենում է դրական թեստի պատասխան եւ պետք է ասեմ որ բավական մեvast տոկոս է կազմում մեր հիմնականում այս պահին վարակի տարածման աղբյուրը ցավոք սրտի մեր երկրի ներսում է Եվ շատ էլ էսպես նորից եմ կրկնում երկրի ներսում հակամաճարային կանոնները պահպանելը այս պահին շատ ցորցուն մեխանիզմ են լինելու ոչ միայն երկիր մուտք գործելու ռեժիմը որը շարունակաբար մնալու է բայց մեր ներսում մենք շատ էսպես խստորեն պետք, պետք է պահպանենք այս պահին մեր աղջյակալային ֆոնդը ինչ վիճակում է տիկին Ավանեսյան եւ կូវիդով հիվանդներով զբաղվող ուժան զկազմի թե վիճակն է հետաքրքիր եւ թե օրինակ ֆինանսական առմուջով ղրախուսական միջոցներ կիրառվում են արդյոք լրացուցիչ ֆինանսավորում կառավարության կողմից հատկացվում է այս մասով խնդրում եմ մի քիչ։ Ես շատ շնորհակալ եմ որ նշում եք մեր բյուջանսնակազմի վիճակի մասին հարցը եւ գիտեք հերոսաբար 24 ժամ այս մարտիկ պայքարում են այսօր մեր քաղաքացիների կյանքի համար։ Ես, գիտեք, անգամ կարիք չկա, այսպես ավելի խտացնելու գույները, սա паստ է։ Եվ իհարկե կառավարությունը ամբողջապես հոգում է, ուրեմն COVID կենտրոնների պահպանման ծախսերը, բժական օկնության օկնությունը ողջ ցավալով տրամադրվում է մեր քաղաքացիներին։ Պետք է ասեմ, որ Մահճակալային ֆոնդը գեր լարված վիճակում է։ Մենք 3100 mAh-ով ծավալված, մշտապես զբաղված կերպովը ուրեմն սպասարկում ենք։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է թե թթվածնային, ուրեմն մատակարարումների գեր լարված ռեժիմ, թե դեղորայքային, թե բոլոր առումներով ռեսուրսների այսպես գեր լարված սպառում է գնում։ Մահերի TV-ի իջել է, թե շարունակվում է նույն տեմպով։ Մահերի TV-ը չի կարող իջնել, եթե մենք ունենք շարունակ ական դրական ուրեմն դեպքերի դեպքերի տեսեք ընդհանուր առմամբ այսպես է կովիդի ալիքի դรามանդրությունը սկզբից բարձրանում է դրական դեպքերի ալիքը երկու շաբաթ դրանից հետո երկու-երեք շաբաթ հետո նոր բարձրանում են ցանր դեպքերը եւ մահացությունը եւ երբ որ դրական դեպքերը գնում են այսպես պլատոյի վրա այնուհետեւ նվազման միտում են ցույց տալիս цаաներ դեպքերի եւ մահերի ուրեմն ցուցանիշը դեռ 2-3 շափ հատ շարունակում է բարձر մնալ։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում որ այս օրվանից կիրառվող եւս մեկ համանափակումը որը բաց տարածվում դիմակ կրելու պահանջն է դրա արդյունքը դուք կզգաք եւս 1-2 շափ հատ աճ։ Այո, այո, եւ դպրոցների արtsակուրտների mm -hmm. բուհերի ուրեմն հերակա դասերի աացման ռեժիմի մենք թվերի կայունացումը մեզ գոնե երկու շափ հատ անրաժեշտ է որ պիսի զգացնել տա իրան։ Բայց տրանսպորտի վիճակը որով եք երբ չի مخիտարում ես, մենք տեսնում ենք որ նորից ծանրաբեռնված են որքան էլ որ ቱգանվում են քեղճ վարորդները 100.000 դրամ, ቱգանվում են նրա համար որ օրնակ 50 հոկի տեղափոխում ենք 25 հոկանոց ավտոբուսի մեջ, 50-ից 2-ը 3-ը վերջին շարքում, օրնակ դիմանք չեն գրել։ Այս ձեւով այս ձեւով հենց չկրող քաղաքացիներ պիտի ቱգանվի։ Այս ձեւ երկուս պատասխանատուները երկու հոկո են ալիքատ քարքավորը տիկին Էվանեսյան, որովհետև հասկանում ենք, որ գործնականում անհնար է ամբողջությամբ եւ արդյունավետորեն վերاسկևորել, որ մարդիկ եւ երկղի խցկված չգնան եւ դիմակները կրեն եւ գոնե քիթը չբացեն, օրինակ։ Գիտեք, հենց դպրոցների նաեւ այսպես մի երկու շափաթապաղումը եւ բուհերի հերակա անցնելը դրան կարևոր նպատակներից մեկը նաև տրանսպորտային, այսպես բաղդվացությունը մի փոքր թեր բերնելն էր, որովհետև մենք գիտենք, որ շարժ երեխաների եւ ուրեմն ուսանողների մեծ ճանապարհ բերնվածությունը առաջացնում։ Ոստի նորից իմ խնդրանքն է եւ գիտեք, զո, զգոնության կոչը մեր քաղաքացիներին, այս բանին ընդդրությունը շատ տրիվիալ է։ Կամ դիմակ ենք կրում, կամ ինչ-որ մեկը թթվացնի հարստացման դիմակ է կրում։ Այս էս ես ուզում եմ որ մենք տեսնենք այս բաները։ Թթվացի խնդիրը լուծվեց, թե շարունակում է մնալ քրիտիկական թթվածնի ապահովման ամբողջական այսպես ցիկլը մեր կողմից վերահսկվում է եւ համակարգվում է եւ գործարկվել են թե ատոմակայանը թե ֆիզիկայի ինստիտուտի լրացուցիչ կայանները եւ այս պահին մենք մատակարարման անխափան իրականացնում ենք Ոն դեպ վերահսկողության մասով դուք ոչ ֆիզիկանություն եք։ Կապի մեջ չեք որ էլի չասեք սա ին պատասխանատվության դիրքում չ ես հրաման արձակում եմ վերահսկողությունը ոչ ֆիզիկանություն դուք որոնակ ոսկի կանապետի փող ոսկի կանապետի այլ պաշտոնյաների հետ կապի մեջ եկոր որպեսի մշտական հետևողականություն ցույցաբերվի նաև ձեր կողմից Իհարկե, միանշանակ կապի մեջ ենք ոչ միայն ոստիկանցան, այլ նաեւ տեսչական մարմինների ներգործընկերների հետ եւ փող վարչապետ պապիկյանի գլխավորությամբ միջգերատեսչական հանզնաժողովը անընդհատ այսպես փող ղորցակցությամբ ամենօրյա աշխատանքներ է իրականացնում եւ ես վստահ եմ, որ մեր գործընկերներն ալ ավելի զգոն կերպով կլինեն մեր ցavoq սրտի կանոնների չփահող քաղաքացիների նկատմամբ այդպ նախկին առաջնապետության նախին նախարար Արսեն Թորոսյան ողրես հայտարարել էր թե Հայաստանում պատվաստացուների 11.3 անգամ ավելի քիչ են մահանում կូវիդից կան չպատվաստվածները։ Սա ինչպես հասկանանք, սա իրական թվեմ, որտեղից կամ նրան նրանացած թվեր։ Ճիշտ ասած այս պահին ով չեմ մտաբերում ի՞նչի մասին։ Խոսքը կարծեմ՝ բավերաբերում է մի շարք արտասամանյան երկրներին։ Տեսել եմ գրաֆիկները, այո, մենք էլ ենք հրաապարակել, բայց կոնկրետ Հայաստանի մասով հիմա այս պահին չեմ մտաբերում ի՞նչ է, վկայակոճել։ Արսեն, դու հենց կանեվր խոսք եղավ, հարցնում, ինչպիսին են հարաբերությունները նախկին նախարարի հետ, ու մորո դուք փոխնախարար եք աշխատում։ Որտով հիմա խոսակցությունները կան որ նա մտադրություննի վերադառնալ նախարարի պաշտոնին նորից եւ լոբինգը արվում նրա օգտին։ Դե դիտի հիաստապեսնեմ դի, եւ ասեմ որ շատ լավ են մեր հարաբերությունները շատ գործընկերային են եւ այդպեսին է լինելու են։ Ա, Հիշում են ասում են նրա ժամանակ ունել արդյունավետ տարվում বাইকারը COVID-ի դեմ թեպետ ես հիմա կասեմ նաև նոր հայտարարությունները։ Ես շատ ուրախ եմ, որ նրա գն աշխատանքը, լայնացավալ աշխատանքը գնահատվում է եւ ինքս մեծ գնահատանքի եմ արժանացնում նրա կատարած աշխատանքը։ Չեք ուզում ինտրիգը զարգացնել, մամուտիկին ավանեսան։ Չկա ինտրիգ։ Ла, ես ես կգտնեմ։ Ամեն դեպքում տեսեք, օրինակ Արսեն Թորոսյանը ժամանակին ասում էր, որ ժամանակին ավելի շուտ 2020 թվականի փետրվարին նրան հարցարուցիծ մի հատված, որ կորոնավիրուսը վտանգավոր վիրուս չէ, թե հաղատներն աջարվող դիմակը չի պաշտպանում վիրուսից, հատկապես բաց տարածքներում ընդհանրապես իմաց չունի դրանք կրել։ Իսկ այսինքն ասում էր բաներ, որոնք որ հիմա Ձեր այս հրամանին հակասում են։ Նիկոլ Փաշինյանն էլ հիշում եք, ասում էր տնական արարավ կը պայքարենք կորոնավիրուսնու մշուննա եւ այլն։ Չէ, կարծում որ նման հայտարարություններն անհրաժացել են վիրուսին դեմ պայքարը։ Եվ որնեք հիմա մարդիկ հիշում են Թորոսյանի ասացները, որ աս գնան դիմակը։ Այ, դիտեք, ես կսկսեի, որ բոլոր ասացները հիշեն եւ կխնդրեմ, ասпас ինծ հարցնել ինծ վերաբերող իմ ուրեմն ներկայացված արգումենտների, կողերի, հետկապված հարցերը այսքանը դե ձը մյտի մի անդամ եք դրա մասում նիկոլ Փաշնյանը ձեր թիմի ղեկավարն է Թորոսյանը ձեր գործընկերն է աշխատանքը բարձր գնահատում հիմա մարտիկ կարողան չէ լսել նրա ասածները ու հակասություն տեսնել ձեր հրամանների միջև ես կարծում եմ մարտիկ այս պահին պետք է առաջնորդվեն այս պահին հնչող կոչերով այս պահին իրականացվող միջոցառումների հստակ հետևումով եւ պետք է առաջնորդվենք թե ինչ իրավիճակ հիմա ունենք Լավ, եկի նախ առամփոփելով մի հարցել ձեր, ձեզ հետ կապված, որը այդքան էլ կապչունի կոവിഡ്-ի հետ, բայց տեսեք, ուզում եմ ուղի հարցնել դուք ցանավիացիայի ուղաթիռներից, երբեւե օգտվում եք կամ վերջին անգամ երբեք օգտվելինչ արիթներով, քանի անգամ։ Տեսեք, ուրեմն մեկ անգամ եղել է սյունի կարիցելություն, շտապ այցելություն, չեմ ուզում ասեմինչ արիթով, այո, եւ այդ ժամանակ օգտվել եմ։ Մեկ անգամ դա ինչ շրջանում 1 անգամ ընդհանապես ձեր շտորտներ չանցնում եք եթե նրա ցուցիչ հարցերի կարիքա խնդրեմ տվեք գրավորը կպատասխանենք սանավիացի ողաթրութիա կօկտվել կարելի կարելի Դե ես ասում եմ որ օկտվել եմ պարզ է որ նկատել եմ որ օկտվել են եւ որեւե այտեղ խնդիր չկա դե թանկ հաճույք է դրա մoren այտես սատուկ նկատել դե ես էլ պատասխանում ձեր հարցին այո Շատ լավ, շնորհակալ եմ տիկին նախարար yes, hey. զրուցի համար։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Կհանդիպենք